Միասին։ Հայր մեր, որ էր գինս ես, Սուրբ եղիցի անունքո, եկես է արքայությունքո, եղիցին կամքո, որպես էր գինս և երկրի, ըս հաց մեր հանապազորդ, տուր մեզ այսօր, և թող մեզ սպարտիս մեր, որպես և մեկ թողունք մերոց սպարտապանած, և մի տանիրս մեզի փորձություն, այլ փրկյաս մեզի չարե, զիքոյի արքայություն և զորություն և փառք հավիտյանս ամեն, ըս գործը զերած մերոց ուղիղ արայի մեզտեր, և ըս գործը զերած մերոց հաջողյա մեզ ամեն։ Սրբազան հայր, կարող ենք սկսել։ Առաջին հերթին, որ կուզենամ, որ ամենքս այդ մասին անդրադարձ ունենանք և յուրաքանչյուրս մեր մտքերը կենտրոնացնենք, դա հրավիրում եմ ամենքիդ պարգև գողություն մատուցել առաստված, որ պարգևեց այսօրը ոչ միայն մեզ, այլև ձեզ ամենքիդ և ողջ հայությանը։ Շատ ճիշտ նշվեց, որ մայրտաճարը արդեն գրեթե 6 տարի է, որ իր աղոթական դռները փակել է հավատացյալների և այցելուների առջև։ Եվ արդեն իսկ, ինչպես որ դուք եք ականատես դինում և կարող եք փաստել, ավարտին է հասել մայր տաճարի հիմնա վերանորոգման աշխատանքները, որոնք որը սկսել են հատակներից և ավարտվել գմբեթի, մայր գմբեթի խաչով։ Երբ որ ձեր հայացքը շրջեք յուրաքանչյուր անկյուն, կարող եք տեսնել, որ առաջին իսկ հայացքից կատարվել են փոփոխություններ, բայց այդ ամենը միայն կարող եք տեսնել աչքով, որովհետև գույները ավելի են պայծառացել մոտենալով այն գույներին, որոնք որ վրձնված են եղել հենց իրենց հեղինակների կողմից, Հովնաթանյան ընտանիքի տաղանդավոր նկարիչների, որմնանկարիչների կողմից. Այն գեղեցկությունը, որ կարող եք տեսնել և թաքնված են եղել մեր աչքից տարիների մրի և ծխի գոյացության արդյունքում առաջացած շերտի ներքո բացվել են և շնորհիվ մեր վերականգնող վարպետների իգլուխ Արժանի Հովանեսյանի։ 6 տարին թվում է, թե հեշտ է արտաբերել, բայց 6 տարի ամենօրյա քրտնաջան աշխատանքով, ուշադիր մանրակրկիտ աշխատանքով դա արդեն ոչ թե 6 է, այլ 60 տարիների արժեք ունի, որովհետև շրջայցի ժամանակ տեսակ, թե ինչպես ոմանք գետնին պարկած էին այդ որմնանկարների վերականգնումը իրականացնում, ոմանք բարձրադիր այդ տախտակամածերի վրա կանգնած էին այդ որմնանկարները վերակազմում, որպեսզի իրենց տաղանդը, իրենց շնորը օգտագործելով, կիրառելով կարողանան 1700 և ավելի տարիների պատմություն ունեցող այս շքեղ տաճարը նորովի ներկայացնել հանրությանը, որպեսզի դռները բաց իր աղոթքը կարողանա բարձրացնել յուրաքանչյուր հայորդի և յուրաքանչյուր այցելու կարողանա զգալ, տեսնել, շփվել, հպվել մեր հայ ժողովրդի թե կրոնական, թե եկեղեցական և թե ազգային մշակույթին ու հոգևոր ժառանգությանը։ Սրբազան, որքան գումար է ծախսվել այս շինաշխատանքների իրականացման համար։ Տաճարը ամբողջությամբ բացվելու է։ Հետևի հատվածն է նույնությամբ բացվելու է։ Այս ամբողջ ընթացքում անշուշտ յուրաքանչյուր գործ առանց ծախսումների չի լինում։ Եվ այդ մասին ընկալյալ կարգի համաձայն, երբ որ աշխատանքները ամբողջությամբ ավարտվեն և հաշվետվությունները կազմեն, այդ մասին ընկալյալ կարգի համաձայն կծանուցվի։ Իսկ իշխանության ներկայացուցիչները հրավեր ստացել են ամբողջ կազմով ներկայգտնվելու են, արդեն հաստատել են իրենց հնարավոր մասնակցությունը։ Կարող եմ վստահեցնել ձեզ, որ ինձ ավելի լավ գիտեք այդ հարցի պատասխանը, հրավերները առաքվել են և պատասխանների հետ կապված ժամանակի ընթացքում ծանուցումներ կլինեն, ովքեր կմասնակցեն և ինչպեսին կլինեն։ Դրա մասին հետո ձեզ միտեղ նախապես պլանավորվում է և այլն, սա ինքնին արդեն պիտի ենթադրեր, որ նա պետք է գոնե իր հնարավոր մասնակցության վերաբերյալ կառավարությունը։ Մենք սահմուն շինարական ընթացքին անցանք այլ հարցերի, որի համար ձեզ առիթ կտրվի, բայց կարող եմ տեղեկացնել, որ այդ մասին ծանուցումներ կլինեն։
Մայր տաճարում ոչ մի փոփոխություն տեղի չի ունեցել։ Ոչ մի սուրբ սեղան չի տեղաշարժվել, ընդհակառակը յուրաքանչյուր սուրբ սեղան, որ դարերի ընթացքում որոշակի փոփոխություններ էր տեղի ունեցել ամրակայումների արդյունքում, դրանք ամրակայվել են և իրենց իսկ նախատեսված տեղում էլ ավելի ամրորեն բնդացվել և անշարժ դարձել։ Եվ առաջիկա օծմամբ էլ այդ սուրբ սեղանները էլ ավելի պիտի սեփագործվեն և հաստատուն կմնան հազարամյակների վեր։ Իսկ ինչ գումարներ նման ծավալի հիմնանորոգման աշխատանքներ նման ծավալի կարող եմ պատասխանել, որ չի եղել։ Իսկ վերջին անգամ, եթե մենք կարողանանք հետադարձ հայաց նետել դեպի պատմություն, դա 1620-ական թվականներն է եղել, Մոսես Տաթևացի կաթողիկոսի ժամանակ։ Եվ հետագայում էլ որոշակի վերանորոգումներ կատարվել են այլ կաթողիկոսների ժամանակ, բայց հիմնարար վերանորոգում այսպիսին, որը որ մայր տաճարում կատարվել է, դա իրականացվել է ներկայիս կաթողիկոսի նորին սուրբոցություն Տեր Գարեգին II կաթողիկոսի ժամանակ։ Սրբազան հայրիսկ, ովքեր են եղել նվիրատուները, գումարները որտեղից են եկել, Սփյուռքն է մասնակցել, ովքեր են մասնակիցները, որ տաճարը վերանորոգվել է։ Ինչպես տեղյակ եք, հայտարարված էր համազգային հանգանակություն, բայց գիտեք, որ նաև այդ ընթացքում համավարակ, Արցախի պատերազմ եւ այլն եւ այլն, եւ մասսայական այդպիսի որպես հասկացողություն դրամահավաք Հայոց Հայրապետի կողմից որոշվեց, որպեսի չիրականացվի, որպեսի այդ բոլոր հանգանակությունները, որոնք որ հայորդները պատրաստ էին տալ մայր տաճարի համար, ուղղվեն դեպի Արցախ, դեպի Հայոց բանակ, դեպի Հայաստան և դեպի կարիքավորներ, համավարակից հետո և բռնագաղթվածներ։ Կարող եմ միայն տեղեկացնել, որ կան հիմնական մեկ տասնյակի շուրջ հիմնական բարերարներ և անշուշտ համաժողովրդական հանգանակություն, որի մեջ կարող եմ ասել եղել են հանգանակություն այնպիսի տեսքով, որ հավատավոր մի հայորդի եկել և խնդրել է իր ֆիզիկական ուժը, որպես իր կողմից նվեր մայր տաճարի վերանորոգման աշխատանքին, մեկ օր, երկու օր այստեղ աշխատանքի իրականացրել, մաքրություն և այլն և այլն, այդ տեսակ հանգանակություն։ Ոչ, նման բան չի եղել։ Ճիշտ է, 2012-ից է սկսվել մայր տաճարի վերանորոգման ծրագիրը, բայց եթե ձեր լրագրողական հիշողությունը ձեզ չի դավաճանի, կարող եք տեսնել, որ այդ ընթացքում մայր տաճարը բաց է եղել, դռները բաց են եղել մինչև 18 թիվ նոյեմբեր, և այդ ընթացքում կատարվել է 3 մեծ իրադարձություն. սրբադասման արարողությունը 2015 թվականի, Սրբալույս Միրոնի օրհնությունը 2015 թվականի և 16 թվականի Ֆրանցիսկոս Պապի այցելությունը դեպի Հայաստան և Վեհարան մայր տաճար։ Իսկ դրա նախորդող, երբ որ խոսում ենք 12 թվականից, բոլորդ էլ քաշ գիտեք, որ յուրաքանչյուր լուրջ աշխատանք բավականին լուրջ և ծավալուն ուսումնասիրության փուլ է անցնում։ Դա կլինի նյութերի ուսումնասիրություն, հավաքագրում, նախագծերի կազմում, համաձայնեցումներ բոլոր պատկան կառույցների հետ, և շատ լավ գիտեք նաև, որ մայր տաճարը լինելով մի կառույց, որ ընդգրկված է ՅՈՒՆԵՍԿՕ-ի կառույցների մեջ, ուներ նաև այլ յուրահատուկ մոտեցում, յուրաքանչյուր նախագիծ, որ իրականացվել է, օգտագործվող յուրաքանչյուր շինանյութ, բոլորը համաձայնեցված է եղել այն պահանջներին, որ ՅՈՒՆԵՍԿՕ-ն ունի, և ինչպես նաև մեր
Հայաստանում գործող օրենքները վերանորոգման եւ վերակազմության ասպարեզում։ Այդ ամենը 2012-ից մինչեւ 15 թվականը տևել է նախագծեր իրականացում։ Եվ երբ որոշում կայացվեց, որ արդեն պիտի լայնորեն սկսվի վերականգնողական վերանորոգման աշխատանքները, մեզ կոնստրուկտորները եւ հիմա հիմնական կոնստրուկտորը Աստված հոգին լուսավորի այս մահացել է, պնդելով պնդում էր, որպեսի ժամ առաջ մայր տաճար իր դռները փակի հավատացյալների առաջ, որովհետև նրա համոզումով, քանի որ եկեղեցին ամենօրյա այցելությունների վայր է եւ եկեղեցու հիմնարար սյուները եւ թմբուկը շատ խիստ վթարային վիճակի մեջ էր, ինքը պնդելով պնդում էր եւ իրապես վախ ուներ, որ կարող է յուրաքանչյուր պահի որևիցե մի երկարաշարժիկ կամ ինչ-որ մի բանի արդյունքում ըլվեն եւ ներսում հավատացյալներ կամ մարդիկ լինելով զոհեր լինեն։ Պարտիրոջը այդ չի եղել եւ շինարարության ողջ ընթացքին որևիցե մի աշխատակցի մատի մեջ փուշ չի մտել, որևիցե մի վնաս չի եղել եւ կարող ենք տեսնել, որ ավարտին է հասել։ Անակնկալներ եղել են, անակնկալներ, որ երբ որ ծանոթացել ենք մեր կառույցի, մեր սրբություն սրբոց մայր տաճարի վերքերին, տեսել ենք, որ դրանք շատ խորն են եւ այդ վերքերը իրապես բարմանելու անհրաժեշտություն ունեն։ Կարող եմ միայն մի օրինակ բերել ձեզ, ով էր հարց տալիս։ Դուք էիք։ Վերցրեք։ Լավ։ Փորձեք մետ էսպես սեղմել։ Ժանգոտած երկաթ է։ Փորձեք սեղմել։ Ոսամ կստացվի։ Երկաթ է սա, քայքայված, կորոզիայի ենթարկված, հա, ճիշտ եմ հասկանում։ Շատ ճիշտ եք հասկանում եւ ճիշտ եք ասացիք եւ այս տեսակ մետաղներ էին, որոնք որ պահում էին մայր տաճարի թեսյուները եւ թե տանիկները, որը որ խորթային տարիներին եւ դրանից առաջ իրականացված ամրակայումների ընթացքում անշուշտ ժամանակի լավագույն միջոցառումներն էր իրականացվել մայր տաճարը ամրակայելու համար, բայց ժամանակը իր հետքը թողել էր եւ ինչպես որ տեսնում եք, յուրաքանչյուր անձնավորություն իր ձեռքին ունենալով կարող էր այս տեսակ մետաղները ժանգոտած, վնասված, սրանք էին պահում մայր տաճարը։ Հիմա այս ամենը փոխարինվել են եւ փոխարինվել են ղեր ժամանակակից նյութերով եւ վստահեցնում եմ ձեզ, որ 500 տարի հետո, երբ որ նորից հանդիպենք բոլորով միասին եւ այս ժամանակվա գիտնականները ուսումնասիրեն, կասեն, որ անշուշտ այն ինչ որ կատարվել է շատ գրագետ, շատ ճիշտ եւ այս կառույցին եւ մեր հայ ժողովրդի հանճարին հարի ձեւով։ Իսկ մայր տաճարից բացի ուրիշ որ հատվածներում են նորոգման աշխատանքներ կատարվել, որովհետեւ ես հարցրեցի հետևի մասը, թե չէ դուք ասեք ամբողջությամբ է բացվելու։ Հետևի մասը դուք ինիկատուն եք, վստահաբար թանգարանային հատվածը։ Այս մետաղներից մի փոքրիկ հատվածն էլ թանգարանային հատվածի տանիքից է հայտնվել այս փոքրիկ պարկիկի մեջ։ Մայր տաճար, երբ ասում ենք, մենք ինիկատի ունենք կառույցը իր ամբողջության մեջ, եւ մայր տաճար, երբ որ նաեւ ասում ենք, ինիկատի ունենք իր շրջափակը եւս, այսինքն երբ որ դուք ներս մտակ տարած, տեսակ արդեն ամբողջը գեղեցիկ կանաչով, ծաղիկներով գեղեցկացած, սալարկված, նոր հատակներ, լուսատուներ, նստարաններ եւ նոր ներս մտակ այս գեղեցիկ հոյակերտ եկեղեցին։ Թանգարանի տանիքները նույնպես վերանորոգվել են եւ այնտեղ եւս որմնանկարները վերանորոգվել են եւ վայրեն իջեցվել, որովհետեւ խորթային տարիներին իրականացված տեխնոլոգիան, որը որ արվել էր տախտակների վրա ամրակայումով, ուսումնասիրության արդյունքում բացահայտվեց, որ որմնանկարները այդ տախտակներից արդեն փոկված են եւ վայր ընկնելու մտանգի տակ են։ Հարավային թանգարանի առաստաղի վիճակը ավելի լավ էր, դա արդեն ավարտված է,
իսկ հյուսայինը ընթացքի մեջ է եւ կավարտվի մի քանի ժամանակ հետո։ Իսկ քաղաքային իշխանությունները ինչ որ ձեւով փորձել են օգնել կամ մասնակցություն ունենալ, հաշվի առնելով որ սա ի վերջո այս միացում է գտնվում եւ քաղաքապետը ինքը ներկա գտնվելու է թե ոչ, առասարակ ինչպեսին է իր վերաբերվում քես ամեն ինչ։ Եկեք ասեմ, որ հրավերներ գնացել են, ներկա գտնվելը իրենց որոշումն է եւ բայց կարծում եմ, որ յուրաքանչյուրի համար մեծ պատիվ պիտի լինի կենթանի մասնակցություն բերել այն արարողություններին, որին որ իր հայացքը պիտի ուղի յուրաքանչյուր հայորդի, յուրաքանչյուր հավատացյալ եւ յուրաքանչյուր անձնավորություն։ Այդ մասին հետո ձեզ պատասխանեմ։ Սրբազան հայր, ժամանակների փորձությանը դիմակայած մայրաթորը ինչպես է դիմակայելու պատմական իրական Հայաստանների կեղծ թեզին, որ այսօր շրջանառության մեջ են դրել իշխանությունները, եւ ինչպես եք վերաբերում առհասարակ նման թեզերին։ Երբ որ մենք հավաքվեցինք այստեղ, մենք խոսում էինք, որ պիտի մեր բոլոր հայացքները ուղղվեն դեպի մայրտաճար եւ պարզաբանումներ պիտի տրվեն իմ կողմից մայրտաճարին վերաբերող միջոցառումներին եւ կատարված աշխատանքին։ Հայաստանը հավերժ է, Հայաստանը ապրելու է եւ յուրաքանչյուր հայորդի, որ պիտի աչք բացի այս սուրբ երկրում, այն վստահ համոզումը պիտի ունենա, որ վաղվա օրը լինելու է իրենը։ Եվ ես պատական չէ, որ ասացի, երբ որ 500 տարի հետո հանդիպենք, 500 տարի հետո երբ որ հանդիպենք, մենք ապրելու ենք պատմական մեր հայրենի հողի վրա, պատմական մեր հայրենիքում, Հայաստանի Հանրապետությունում, եւ այդ ամենի գլուխ պիտի լինի մեր եկեղեցին, իր օրհնության ներքո, որ պիտի ապրեն, շենանան եւ գործեն, թե բոլորը, թե ապրողները եւ թե նրանք, ովքեր որ պիտի դեր ապրեն։ Շնորհակալություն։ Սրբազան, մի հատ կներկայանաք ձեր ամբողջական պաշտոնը, որպեսզի բոլորը ճիշտ կոտրեն։ Մուշեղ եպիսկոպոս Բաբայան, Մայրաթուր Սուրբ Էջմիածնի, Վարշա տնտեսական բաժնի տնօրեն։ Շնորհակալություն։